Աբրահամը բարձրացրեց իր աչքերը եւ տեսավ, որ մացառու թփի մեջ եղջյուրներից մի խոյ է կախված։ Աբրահամը գնաց, առավ խոյն ու այն ողջակիզեց իր որդի Իսահակի փոխարեն։ Զուհապերությունը կամ զուհակործությունը ընդհանրապես կընդունվի, կընկալվի որպես նվիրակործում, ինչ որ արժեքի համար, սրբությունները պաշտպանելու համար, հայրենիքի համար, ընտանիքի համար և հոգևոր ոլորտի մեջ կարելի ասել Աստուծո արքայության համար, եկեղեցիի շինության ու պայծառության համար։ Հոգևոր ոլորտով եթե նայելու լանք, զուհապերությունը կամ զուհակործությունը մենք գնդունինք որպես քրիստոնեական լույս հավատքի միջուկը, քանի որ մեզի քրիստոնյաներուս համար զուհապերության ամենաըսկանչելի և քերակույն օրինակը եղավ ինքը մեր դերը և փրկիչը Հիսուս Քրիստոս, որպես անպից կարնուկ ընձայված Հայրաստուծո ամբողջ մարդկության մեղքերուն քավության և թողության համար։ Ես կուզեմ կարիմը մեջբերումներ բերել Աստվածաշունչ Մատթեանեն Ծնտոց գիրքի 4-րդ գլուխին, Աթամին երկու որդիներն են այստեղ, Գայենը ու Աբելը, և ուրեմն Ծննդոց գիրքի անմիջապես սկիզբը, 4-րդ գլուխի սկիզբը գսե, Գայենը երկրի փարիկներն ընձապերավ, Աբելը իր ոչխարներու առաջնեկներն ու բարարդներն ընձապերավ Աստուծո։ 4-րդ գլուխի 4-րդ համարին մեջ այսպես գսե, Աստված բարի աչքով նայեցավ Աբելին ու անոր զուհապերության, իսկ Գայենի ու անոր ընձաներուն վրա ընդհանրապես ուշադրություն չդարձուց։ Անշուշտ է, ինչ սիրտով, ինչ հոգիով կմատուցենք մեր զուհապերությունը, շատ կարևոր է, բայց այս պարագային, երբ կխոսենք Ծննդոց գիրքի 4-րդ գլուխին մեջ պատմված այս երևույթի մասին, այստեղ մենք գտեսնենք, որ Աստված նախանցախնդիր է, և գուզե, որ երբ իրեն պամմը պիտի մատուցենք, մեր ամենաթանկագինը լինի անիկա։ Եվ անշուշտ ոչ միայն մեր ամենաթանկագինը, այլ նաև այս պատարագը մատուցվի սիրահոժար, ուրախությամբ, երջանկությամբ, սիրով, անգեղձությամբ։ Ուրեմն Աբելի պարագային մենք այդ սերը արդեն կտեսնենք, քանի որ ինքը բծախնդրորեն պատրաստեց իր զոհապերությունը, անիկա կնշանակե, որ սիրով պատրաստեց, հոժարագամ պատրաստեց, իսկ Գայելի բարակային մենք այդ հոժարագամությունը չենք տեսներ։ Աստված անոր համար ոչ միայն կմերժե մատուցված պատարագը, այլ մատուցողը կմերժե, որովհետև երբ որ պատարագը տխուր սիրտով կմատուցես, անիկա ընդունելի չի առաջի Աստուծո։ Հետևաբար անշուշտ է մատուցողին հոգեվիճակը արնվազին մատուցված պատարագին չափ կարևոր է Աստուծո առջև։ Անշուշտ արդեն նոր գդագարանի վարդապետությունը այս ուղղությամբ լուսաբանում է մեզ, և մենք տեսնում ենք, որ Աստուծո համար Քրիստոսով այլևս լուսավորված եկեղեցին որպես պատարագ մատուցում է իր սիրտը, իր հոգին,
Այսինքն Աստուծո համար ամենաթանկարժեք եւ ամենասիրելի զոհաբերությունը մեր սիրտը զոհելն է։ Մենք պիտի զոհենք մեր սիրտը, պիտի ընձայափերենք մեր սիրտը, մեր կյանքը առաջի Աստուծո, պիտի մատուցենք անոր փառքին եւ անոր եկեղեցին շինության ու բայծարության համար։ Քալով մադաղի բարակային մեր եկեղեցվով արդաբերությունը ու համաքրիստոնեական արդաբերությունը այս ուղղությամբ շատ հստակ է։ Մենք Քրիստոսի արյունից դուրս որևէ մեկ արյուն չենք ճանչնար եւ չենք ալ վստահիր։ Քրիստոս մեզի համար, որպես Աստուծո քառնուկ, իր արյունը հղեց Սուրբ Խաչին վրա եւ մենք այդ արյունով արդեն օրհնված ենք, քնված ենք Աստուծո արքայության համար եւ գոչված ենք լինելու ժառանգորդներ Աստուծո արքայության։ Հետևաբար մադաղը անիգա բարձաբես փարիկ մը կորձելու միջոց է, մադաղը ուրիշները ուրախացնելու, այդ մադաղի միսին գարիկ ունեցող, պետքություն ունեցող ընտանիքները ուրախացնելու համար բարձաբես միջոց մնա։ Անոր արյունը մեզի համար որևէ մեկ օգուտ չի գրնար բերել եւ մեր մադը թաթղել այդ անասունի արյան եւ մեր ճագադին կամ մարմնի մյուս անդամներուն վրա խաչի ցևով քսելը ուղղակի թավաճանիլ է մեր մկրտության ուխտին, որովհետեւ մենք ամենքս մկրտվածներս կնքված ենք Սուրբ Միրոնով եւ գվստահինք այդ Սուրբ Միրոնի զորության աստվածային ներկայություն կա, օծություն կա, օրհնություն կա այդ Միրոնին մեջ։ Քո ճակատի դե դրոշվում երկնավոր անյութական պարգևների կնիկը թող լինի։ Սուհապերությունը անշուշտ է նաև բարեկորձական իմաստ մնալ ունի։ Մենք նյութաբես զուհապերություններ գրնան կնել մեր ազգաբատկան հաստատություններու փարարության համար, մեր եկեղեցիներուն համար, մեր վանքերուն համար, Մայրաթոր Սուրբ Էջմիածնի բայծարության, փարարության ավելի փայլուն աբակամը ուրեմն գառուցելու համար նյութական օժանդակությունները, օգնությունները նաև զոհապերություն մենք կրնանք սեբել, որովհետև այդ ամենը մեր ազգին բայծարության ու Աստուծո փառքին համար նվիրապերված, ընձայապերված ուրեմն օգնություններ են։ Օրինակի համար Գուսագրոն քահանայիմը եկեղեցու միջոցով Աստուծո նվիրվելը զոհապերվելու մեկ ուրիշ միջոց մնե, կամ եկեղեցին մեջ գույսերը, քույրերը իրենց կյանքը կնվիրեն Աստուծո ծառայելու եւ Աստուծո ժողովրդին ծառայելու համար։ Նաեւ մենք կրնանք զոհել կամ կրնանք զոհապերել մեր ժամանակը ձերերուն համար, իրենց այցելություններ տալով, որբանոցներ այցելելով, կամ փողոցները գտնվող անդեր անդիրական անցերուն, հատկապես ծմերները երթալով, իրենց մեր գերագուրը իրենց հետ բաժնելով, մեր հավատքը իրենց հետ բաժնելով, բարձրապես ցույց տալու համար, որ դուք առանցին չենք, չեք, ահավասիկ մենք եկած ենք ձեզ հետ գիսելու մեր աբուրը, ձեզ հետ գիսելու մեր հացը, ձեզ հետ գիսելու մեր ժամանակը, մեր հավատքը ի մեջ այլոց, ինչու՞ չէ։ Ուրեմն այս ամենը մենք կրնանք զոհապերվիլ մեր ընտանիքներուն համար, մենք կրնանք զոհապերվիլ մեր հայրենիքին համար, հայրենիքը պաշտպանելու համար, ինչպես մեր փանագը, հայոց փանագը, որ ամեն վարյան պատրաստ է մեր հայրենիքը պաշտպանելու համար, մեր ազգային իրավունքները, մեր սահմանները պաշտպանելու համար։ Ուրեմն զոհապերվելու համար պայման չէ, որ մեկը հոգևորական լինի։ Մենք բոլորս քրիստոնյաներ ենք, հոգևորական լինենք կամ ոչ։ Եվ ամեն մեկս կանչված ենք զոհապերվելու մեր մերձավորին համար։
սիրով զոհաբերելու մեր հավատքը, մեր սերը, մեր ժամանակը, ի բահանջել հարգին մեր նյութական կարողությունները, մեր քիտությունը, մեր երկը, մեր խոսքը, առհասարակ այնինչ որ ասված մեզ դված է գրգին Աստծո փառքին համար եւ մարդոց երջանկության համար, մենք պետք է զոհաբերենք սիրով, ինչ որ ունենք պետք է բաժնենք անոր պետք ունեցող մեր բոլոր մեր ցավորներուն կամ հերավորներուն համար։ Սա մարդ լինելու, սա հայ քրիստոնյա լինելու գլխավոր հրամայականն է եւ ամենքս այս կոչումը ունենք, ամենքս կանչված ենք բաժնելու, ինչ որ ունենք մեր ցերկը, քիչ թե շատ, բայց այդ ընելու սիրով, խոնարհությամբ, քաղցրությամբ եւ առանց փոխարենը սպասելու։